Aprilie 19-in Arshakuniats Pogotayi Kangarnerits mekum inchvor mekn an nkat thrtsrel er yertughaynits ichnogh knoch dramapanak. Dramapanakum 140,000 dram er yeghel, bankayin karter yev mi thghti ktor, vori vra karterits meki tsatskagirn er. Նույն օրը հանցամիտը Գայի Պողոտայում մոտեցել էր մի բանկոմատի եւ քարտից գումար կանխիկացրել։ Ինչպես հայտնի է, բանկոմատը տեսագրող սարք ունի եւ ֆիքսում է գումարը վերցնողի դեմքը։ Պարզելուց հետո, թե որ բանկոմատից է փողը կանխիկացվել, կարելի է վերցանել տեսագրությունները։ Հանցավորի արտաքին տվյալները ճշտելուց հետո որոնողական աշխատանքներ ձեռնարկել, կողմնորոշումներ ուղարկել ոստիկանության մյուս ստորաբաժանումներին, բայց այդ ամենը մի դեպքում, եթե դուժողը ոստիկանություն դիմի, ասել է թե հաղորդում տա։ Բայց ոչ այդ, ոչ էլ հաջորդ օրը կինը ոստիկանություն չէր դիմել։ Մտածել էր դրամապանակը կորցրել է կամ տանն ինչ-որ տեղ դրել և գուցե դեռ գտնի։ Դժվար է ասել, թե հանցամիտը դեռ քանի անգամ կօգտվեր քարտից, մինչև դուժողը կդիմեր բանկ, ապա ոստիկանություն, եթե ոստիկանության նոր-նորքի բաժնի ծառայողներն իրեն չպարզեին եղելությունը։ Կատարվածի մասին տեղեկություններ ստանալով քրեական հետախույզներն ապրիլի 22-ին գողություն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին նոր-նորքի երկրորդ զանգվածի բնակիչ Արմեն Գևորքյանին։ Գևորքյանը խոստովանական բացատրություն է տվել, դուժողից ընդունվել է հաղորդում, գողության փաստով հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են։ Իսկ քաղաքացի ներին հիշեցնում են, զուտ անվտանգությունից ելնելով բանկային քարտի հետ մի պահեք ծածկագիրը, առավել եւս ծածկագիրը մի գրեք քարտի վրա։ Ձեր կողմից դա ավելորդ շռայլություն է քարտը հափշտակողի համար։